panciurii, galuie, hai ca gal nemesis rideluie, ieves junta, boresor, caracatsuc tone tonum, dar ver kebab noț nerum de stat, gangneluie, gangneluie, data aniara, ieves ai spes cocioat în ates nume polozo, ați nume mătavera gangne, vorung necaricne, vorung imper caracatan uțeam, Iran չեն հասկանում, որ իրան նույն դավաճանն է, բոլոր նրան, ովքեր ասում են, ես մտավորական եմ, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, իրան պիտի հասկանան, որ իրան իրեն ձեռքով երաբլուրում մի հայ տղայի համար նոր հոս են փորում, այս պատերազմը չի ավարտվել, Նիկո, դու ինքդ ես հայտարարել, որ խաղաղության պայմանագրով պատերազմ չի ավարտվելու, մայթի ամբիոնից դու ինքդ ես ասել, թող Ալիևը ասի, էլ ինչ ա ուզում, Ալիևը ասելա, ասելա ուզում եմ նաև Երևանը, իր ասած Երևանը, որ այստեղ Բաքվի թատրոնին 140 ամյա կտոլ է, հիմա տալու ենք մենք մեր հայրենի քսուրքին, չենք տալու Նիկո, ու եթե քեզ թվում է, որ դու կարողացել ես տարբեր մանիպուլացիաներով, որպես խոսքի ժանգլով, որպես երկրիտքի մեկ մանիպուլատը կարողացել ես հասարակության մի հատվածի լրացնել, որ ես հետ պատերազմամբ ապացան աշխատում եմ կողոքտի, չէ Նիկո, դու շատ լավ գիտես, ես քեզ լավ գիտեմ, քո աչքերի հատակում ես տեսնում եմ այլևս այն վախը, դու շատ լավ հասկանում ես, որ ինչ երկիր էր քեզ անվտանգության երաշխիք, դա մեկը չի լինելու, չի ստացվելու, բոլորը հատ-հատ մեծ ու փճուր դավաճաններով պատասխան եք տալու, հայկական նեմեսիս լինելու է, և քրեական օրենսգրքում անպայմանորեն վերականգնվելու է պետական դավաճանության համար գնդակահարությունը, այո, և բոլոր նրանք, ովքեր առանց մեկ աչք թարթելու հանձրեցին Հադրութը, քարվաճարը, Շուշին, բոլոր նրանք, ովքեր հոկտեմբերի 19-ից հետո, երբ հնարավորություն կար, առաջարկ կար, կանգնեցնելու պատերազմը, Շուշին պահելու հայկական և դա չարեցին, բոլոր նրանք, քրեական օրենսգրքի պետական դավաճանության հոդվածով, որը անպայմանորեն լինելու է, արժանանալու են իրենց պատժին։ Նիկոլ, սա սպանված քաղաքացոր է, և այսօր որպես ազատամարտիկ կին ես քեզ խոստանում եմ, նաև երդվում եմ բոլորին, դու պատժվելու ես, լինելու է ռևանշ, և այդ ռևանշի միակ մեղավորն ու պատասխանատուն դու ես ու քո Էռատոն, Էռատոնը սի, ես սա, Հայաստանը,
Բանակը, որ
մենք իսկական հայ ենք, մենք բախտավոր ենք, որովհետև մենք էլի ենք ազատագրելու մեր հայրենիքը, մենք թույլ չենք տալու, որ թուրքը գա և հանգրվանի մեր քաղաքներում, Էռատո, դուք հանձնել եք, սպանել եք, հայկական քաղաքներ, դուք սպանել եք մեր հայ զավակներին, դուք սպանել եք մեր ապագան, բայց մեկ է, մենք էլի վերածնվելու ենք, մեր քաղաքներ էլի հայերեն են խոսելու, երգելու են հայերեն, այդ քո թուրքական երգերդ լսելու ես գիտես որտեղ, ենք հրակատարողական հիմնարկներում ու բորնալու ենք, դու ես երեխաներդ է, որ այս գործընթացի մեջ մեծ դերակատարություն ունեի, այն Աշոտիկը, որ իբրև թե փրկվել էր ինչ-որ մի տղայի կյանքի շնորհիվ խրամատու, ուր է այդ տղան, այդ ինչ սուտեր էիր պատմում, այս սրիկա, բավա անուն ասա այդ տղայի, որ փրկել էր իբրև թե Աշոտիկի կյանքը, դուք եք կյանքեր խլել ուրիշների, դուք եք այսօր տզրուկի նման ապրում ուրիշների կյանքի հաշվին, դուք եք թալանում այսօր Հայաստանը, ուր է թալանված մեր երկրի փողերը, վեր դիր էստեղ, դիր էստեղ ու ցույց տու, որ թալան ես հետ բերել տականք, թալանը տարել ես հիմա Էռատոյի ֆոնդերի մեջ ես դցրել, ի՞նչ ես անելու այդ թալանը, թալանը քեզ չի փրկելու, ում է ուզում ես քնես, ինչքան էլ մեկը վաճառվի, մեկ է, կամ մարդիկ, որ չեն վաճառվում, կամ մարդիկ, որ պատրաստ են հանուն հայրենիքի, նորից պայքարեն, նորից ազատագրեն, նորից Շուշին դարձնել հայկական։ Ինչ էլ որ անես Էռատո, Հայաստանը հայերեն է խոսելու, Արցախը հայ է մնալու, Շուշին Քոչարի է բարելու, Հադրութում Յարխուշտա ենք բարելու, գնալու ենք, հաղթելու ենք, ու դա ձեր հաղթանակը չէ, ինչ մնում է Աշոտիկին, 1200 կյանք է խլել քո Աշոտիկը մի հատ, ընդամենը նկարվելու համար զինվորական շորով, ամբողջ Արցախը դա գինի, ամբողջ ասկերանի աշկինի մասը, աշկերի առաջ է դա եղե, ինչ մնում է Կովտենած մազերով խրամատների փրփե նկարվելու, տեսել են Գորիսի այն մատույցները, որտեղ որ դուք շքախմբով նկարվել ես, այ ամբարոյական շուն, հայ կնոջ պատմի հետ դու չես խաղալու, քո հաջորդ աջակցությունը կարող ես արդեն տալ Բաքվում քո Ալիևին, մենք պատիվ չունենք Թուրքին տալու, մենք նմուշ չունենք ցեխի մեջ կող կրտելու, հայ կինը դժբախտ չի կարող լինել, որովհետև նրա թիկունքին, նրա կողքին միշտ կա հզոր հայ տղամարդը, դու հայ կենը չես սպանելու, ոչ երեխաներին այդքան մորթելով, ոչ մեր տղամարդկանց ոստիկանների շնորհակցնելու կաշառելով, որովհետև գալու է մի պահ, որ այդ նույն ոստիկանները այդ նույն շորերով ձեր գլուխն են ջարդելու, ես դրա մեջ համոզված եմ, հայի կենը, հայի կոդը չի սպանվում, Էռատո վերջին փախուստը դու աջակցությանը տեղը որոշի Ալիևի բունկերում, որովհետև այլևս դժվար ինչ-որ հայ տղամարդ ուզենա, որ դու իրեն աջակցես քո ձևով, իսկ մենք հայկան այքս եկել ենք ասելու, մենք պատիվ, նամուս ու որդի չունենք այլևս, որ դուք խժռեք, մենք չունենք այլևս հայրենիք, որ դուք կտոր առանց մի կրակոցի, ինչպես դա արեցիք տեղ գյուղում, տակ Թուրքին, մենք ոչ մի քայլ չենք նահանջելու, վաղը մեր շարքերը ավելի են շատանալու, ու ձեր բունկերները ձեզ են միայն պետք, դա ոչ մի հայ կնոջ ու ոչ մի հզոր հայ տղամարդու համար չէ, դուք մեզ չեք վախեցնելու, ոչ դատարաններով, ոչ խշտանգումներով, այն թուրքեր, այդ թրքածին շներ, դուք դա մեզ չեք պարտադրելու, որովհետև մենք ունենք հայի գեն, հայի կոտ, մեր ատանները դեր նշեղներ ծնելու են պատեղ պահի, ոչ մի անգամ չի լինելու այնպես, որ Հայաստանը հայաթափեք, և այ